Кой е разов ли жепитов? Лъцирим канка е кятов. Аш хара кътов на миков воркес. Сирем амбог цартов. Дуэц люси нас ги шерва. Ану шареве и морфа. Аш хара те хаме матем кохет. Шат покър кътева. Սրտից փոքարկես, ինձ ծամուր գրկես, որ դառնամ ես տերես մեծ աշխարհի, ես սիրում եմ քեզ խելագարի պես, դե ասա թե ուր իր այսքան տարի, Սրտից փոքարկես, ինձ ծամուր գրկես, որ դառնամ ես տերես մեծ աշխարհի. My heart beating, 'cause you are the reason I'm losing my sleep. Please come back now. And there goes my mind racing, and you are the reason that I'm still breathing. I'm hoping snow. I'd climb every mountain and swim every ocean just to be with you and fix what I broke. Oh, 'cause I need you to see that you are the real. Bleeding, and I need you now. And if I could turn back the clock, I'd make sure the light defeated the dark. I'd spend every hour of every day keeping you safe, and I'd climb every Սրտից երդումը չեմ դավաճանի,
Εσένα η Ουκραίνα στη τσάνη. Βερέ Σύρο τζαμπό δε πιβερέ. Ουμέσα μάρε ώρε καρε βόρε. Εσού του σύρο. Բայց կա ու միայն մեկն է ինձ համար, որտեղ դու կաս այն տեղ է տունայն, սրտիտ կապված երջանկություն էին. Վերե Սիրո ճամպո դեպի վերե. Try to hide. You know you won't be. So don't keep shaking our hands tight. You claim it's not in the cards, and fate is pulling you miles away and out of reach from me. But you're here in my heart, so who can stop me if I decide it's all my destiny? What if we say you were made to be mine. Nothing could keep us apart. You'd be the one I was meant to find. It's up to you, and it's up to me. No one can say what we get to be. So why don't we rewrite the stars? Maybe the world could be ours tonight. Think it's easy. You think I don't wanna run to you, yeah. But there are mountains, and there are doors that we can walk through. I know you're wondering why, because we're able to be just you and me within these walls. But when we go outside, you're gonna can rewrite the stars. How can you say you'll be mine? Everything keeps us apart, and I'm not the one you were meant to find. It's not up to you, it's not up to me. When everyone tells us what we can be, and how can we rewrite the stars? Say that the world. Մեկ քայլ ու դու երջանիկ ես, մեկ քայլ ու դու կսիրվես, մեկ քայլ ու կասենք քեզ, բարով եկար երջանկություն, բարով եկար երազանք, բարով տեսանք մենք իրար, բարի երեկո սիրելի ներկաներ, ողջունում ենք ամենքիս մեր տոնական ծափահարություններով եւ իհարկե լիքը-լիքը ժպիտներով, մեզ բոլորիս ողջունում են Հարութն ու Մարիամը։ Իսկապես սիրելի ներկաներ, պետք է մեծ ոգևորությամբ, առանձնակի ուրախությամբ բարձրաձայնենք
որ այսօր 2021 թվականի սեպտեմբերի 12-ն է եւ հավաքվել ենք որպեսզի մի ամբողջ տոնական երեկոյի ընթացքում մեր ամենաբարի, մեր ամենաջերմ եւ ամենալուսավոր խոսքերը բացրաձայնենք մեր նորանշանների համար։ Այսօր Հարութի ու Մարիամի սիրո օրն է, սիրո տոնն է եւ այսօր մեր 4 բոլորը լինելու է սիրո ցան։ Եվ ուրեմն ավելի բարձր ծափահարություններով կենտրոն հրավիրենք մեր այսօրվա ամենաերջանիկներին։ Հարութ, Մարիամ, համեցեք։ Նորանշաններ, ահա եւ դուք կենտրոնում եք, մենք այսօր, այո, բարի խոսքեր շրայլելու ենք ի պատիվ ձեր նորաստեղծ միության։ Այսօր մենք տոնում ենք ձեր նշանը։ Եվ Հարութ, Մարիամ, ըստ ավանդույթի, միշտ նորապեսան իր ընտրյալին, իր սիրելին փոխանցում է երջանկության, սիրո, հավատարմության խորհրդանիշը։ Եվ ուրեմն, Հարութ, համեցեք։ Սիրելի Մարիամ, մենք այսօր բոլորս հիացած ենք քո տեսակով, քո գեղեցկությամբ, եւ դու ել, այո, մի ամբողջ կյանքի հորձանուտ լինելու ես Հարութի բաժինը։ Հարութ, մեր ծափահարությունների ներքո, քո սրտի եզակին, քո ամենասիրելի Մարիամին փոխանցիր այսօրվա սիրո ու հավատարմության խորհրդանիշը նշանդրեքի մատանին։ Beautiful and sweet. Well, I never knew you were. Հարութ, մի ամբողջ կյանք կպահես Մարիամին, կշահես, կսիրես, որպեսզի հետագայում նա քո ջախը, քո գերդաստանը լցնի իր յուրահատուկ բույրով։ Անչափ ուրախ ենք ձեզ համար։ Շնորհավոր ձեր սիրո օրն ու տոնը։ Իսկ այժմ հարգելի ներկաներ Հարութին, Մարիամին եւ մեր նորանշանների ծնողներին հրավիրում ենք, որպեսզի տոնական գավաթների զրնգոցով հանդիսավոր մեկնարկենք մեր միջոցառումը։ Այո, սիրելի նորանշաններ, մեր այս գեղեցիկ նշանադրություն ու խորհրդանշող տոնական երեկոն սկսում ենք ձեր ծնողների օրհնանքներով եւ ձեր ծնողների բարի մաղթանքներով։ Աչքներդ լույս, սիրելի ծնողներ։ Նորանշաններ, Հարութ, Մարիամ, իդեմս ձեզ եւ ձեր ծնողների, Տեր Եվտիկին Գալստյանների, Տեր Եվտիկին Բաբայանների շնորհավորում ենք օրվա տոնական խորհուրդը։ Գավաթների զրնգոցով։ For me, you make it seem so right. Oh, girl, cause you turn me inside out and you show me what life was about. Շնորհակալություն Նորայր եւ Թամարա Ամուսիններին, Սարո եւ Անուշ Ամուսիններին, սիրելի ծնողներ, ձեր օրհնակների եւ ձեր բարի շնորհավորակների համար։ Այժմ կարող եք զբաղեցնել ձեր պատվավոր տեղերը, իսկ մենք Հարութին եւ Մարիամին կողջունենք երջանկության եւ սիրո խաչմերուկում։ Առաջին պարով, սիրո պարով։ Իմ կյանքում կամ
մի երկ հարազատ, բայց անավատ, ու հիմա ինձ համար իմ սրտի մեջ բացվեց նոր վարդ, ձերքը դուր այս ու հետ երկուսով միշտ իրար հետ, միասին աստխուլուսի սիրահարված սիրոնույսին, ամենաբարի սրտով աղջիկ, շատ սիրուն ես, ես ինձ համարում եմ երջանիկ, որ սիրում ես, դու կյանքիս տվել ես քաղցրություն, իմ սրտում է քո համարում եմ երջանի, որ սիրում է, սերը ինքն է ինձ ու քեզ ընտրել, ու սրտում էր ինքն է, մեր սիրով, հետքերով, մենք հասանք երազանքի, երանի, սիրո քամի, ուրը տանի մեծ երկնքի, ամենաբարի սրտով աղջիկ, շատ սիրուն ես, ես ինձ համարում եմ երջանի, որ սիրում ես, դու կյանքիս տվել ես քաղցրություն, իմ սրտում է քո համարում եմ երջանի, որ սիրում է, սերը ինքն է ինձ ու քեզ ընտրել, ու սրտում մեր ինքն է։ Եկեք եվս մեկ անգամ շատ բարձր ծափահարենք Հարութին ու Մարիամին և ասենք շնորհավոր։ Իմ սրտում է քո անունը, ամենաբարի սրտով աղջիկ, շատ սիրուն ես, ես ինձ համարում եմ երջանի, որ սիրում ես, սերը ինքն է ինձ ու քեզ ընտրել, ու սրտում է Հավոր, սիրելի ներկաներ, այսօր Գալստյան և Բաբայան ընտանիքների միջև ստեղծվում է մի նոր բարեկամական կապ, իդեմս մեր նորանշանների, իհարկե այսօր սկիզբ է առնում խնամիական կապը, որը ժամանակի ընթացքում վեր է ածվելու ամուր և սերտ բարեկամության, հարազատության։ Սիրելի նորանշաններ, շտապում ենք կենաց բարձրաձայնել իպատիվ ձեզ և իպատիվ ձեր սիրո։ Պետք է ասենք, որ սերը համբերող է, սերը ներող է, սերը քաղցրաբարու է, ամեն բանի դիմանում է, ամեն բանի հավատում է, մշտապես հույս է տածում, ամեն բանի համար երազում եմ, թող ձեր սերը լինի ամուր համար, ինչու չէ նաև երազկոտ, ձեր կենացը Հարութ և Մարիամ, ձեր սիրո կենացը։ Դխուր է կյանքը հախար անց կես, անգութ է կյանքը հախար անց կես, առանց կես նավակ է, առանց սում։ Կարձեց կանգնել է ժամանակը, չի անցնում այս խենդ վիճակը, իմ հոգ հոմրիկ է, հոգ հաղոս։
հարցիս կան դել է շամանատ, չի անցնում ես հետ վիճակը, իմ հոգոմարիկ է ու կաղոցում։ Դու ծովակ ես, ես ավակ է, դու անտար ես, ես եղդիկ է, դարձեն եք մենք համաշան մաստի։ Դու կայլում ես, ես կոս մերդեմ, մենության մեջ կո ընկերդեմ, չեմ կարող ապրել ես առած քեզ, առած քեզ, առած քեզ օրերս փուչեմ, չեմ կարող ապրել առած քեզ, առած քեզ հոգիս տխուրեմ, չեմ կարող երգել առած քեզ, առած քեզ իմ տունը սորտե, ահ, առած քեզ, առած քեզ օրերս փուչեմ, չեմ կարող ապրել առած քեզ, առած քեզ հոգիս տխուրեմ, չեմ կարող երգել առանց քեզ, առանց քեզ իմ տունը սուրտ է, առանց քեզ։ Երբ քեզ տեսնում եմ հարավորվում եմ, երբ քեզ գործնում եմ ոլորվում եմ, երբ չկաս թրջուն եմ առանց թե, դարձիս կամտել է շամանակը, չի անցնում այս խետ վիճակը, իմ հոգոմարիկ է ու կահոքս, դարձիս կամտել է շամանակը, չի անցնում այս խետ վիճակը, իմ հոգոմարիկ է ու կահոքս։ Սիրելի ներկաներ, ապրելու համար պետք է վերհիշենք անցյալը, դառնու դժնդակ, պատերազմի եւ օրհասական ծանր օրերին, որովհետեւ ամենքս գիտենք, որ արցախյան պատմությունը փոթորկվել է շատ ու շատ անգամ։ Մեր պատմությունը դեռևս փոթորկվել է 1988-ին, երբ ազգովի համախմբվեցինք ու ոտքի ելանք մեր սեփական ինքնորոշման համար։ Արցախյան պատմությունը փոթորկվել է 2016 թվականի ապրիլյան այն ահավոր ու դժնդակ օրերին, եւ արցախյան վերջին պատերազմը, որ սկիզբ առավ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, եւս մեկ անգամ զինվորագրեց հայրենիքի զավակներին, տարավ նոր պատմություն ու նոր հերոսապատում կերտելու, այն հերոսապատումը, որ բոլոր ժամանակների հպարտության ու խոնարհումի պատճառը պիտի դառնար։ Ցավոք, մենք կորցրել ենք Արցախ աշխարհի զգալի հատվածը, իսկ այս փոքրիկ կտորը հնարավոր եղավ պահպանել անասելի շատ թանկ գնով՝ հայոց տղաների անձնորացության ու նվիրումի շնորհիվ, մեր տղաների մատաղ կյանքերի եւ հերոսությունների շնորհիվ։ Իսկ այսօր արցախցին շարունակում է հավատարիմ մնալ իր արցախյան խոր արմատներին։ Եկեք բոլորս մեկ րոպե հոտ ընկ այս լրությամբ հարգենք բոլոր ժամանակներում մեր ընկածների, մեր նահատակների վառ հիշատակը։ Հիշենք նրանց, հիշենք բոլոր ընկածներին, հերոսաբար հանկածներին, թող մայր հողը թեթև լինի նրանց վրա, հիշենք ու մեծարենք մեր բոլոր հերոսներին։ Շնորհակալություն։ Սկավոր մայրը
ինչու է այս կախախտը կարքը բնության, որ հայրն է ճահեր որդ դնում գերեզման, ինչու է այս կանդաշան դարձել աշխարը անարդար աշխար, անորեն աշխար. Բարեկամներ, պետք է նշենք, որ մեր ծնողները ամենաանգինն են այն ամենից, ինչ ընդհանրապես կարող է լինել երկիր մոլորակում։ Մի պահ մտածենք միայն, թե ինչպիսի հոգատարություն, ինչպիսի ազնազոհություն է պահանջվում ծնողից, որպեսզի մեծացնի իր զավակին, մեծացնի իր երեխային, համոզված լինելով, որ հասակ է առնելու իր զավակը եւ անպայմանորեն վարձահատույց է լինելու իր նվիրումի համար սեփական երջանկությամբ։ Ուրեմն մեր նորանշանները պարտավոր են լինել ուրախ, առողջ, երջանիկ եւ հաջողակ իրենց ծնողների երջանկության գրավականը հենց դա է լինելու։ Սիրելի ներկաներ, եկեք առիթը բաց չթողնենք եւ 1000 բարի փոխարեն պարզապես գլուխ խոնարենք մեր ծնողների համար։ Եվ պահը բաց չթողնենք, շնորհակալություն հայտնենք այն հոգատարության, այն նվիրումի համար, որ ստանում ենք մեր ծնողներից։ Ծնողական խորհրդի կենացնենք բարձրաձայնում Հարութի ու Մարիամի ծնողների գլխավորությամբ։ Եկեք մեր ծափահարություններով ողջունենք Նորայր եւ Թամարա ամուսիններին։ Մեր ծափահարությունները ձեզ համար են, հարգելի Նորայր եւ Թամարա Գալստյաններ։ Մենք նույնքան ջերմորեն պետք է ողջունենք Մարիամին, շահած պահած ու Մարիամից երբեք չկշտացող ծնողների համար, Սարո եւ Անուշ Բաբայաններ, ողջունում ենք ձեզ։ Հարգելի ծնողներ, որքան տեղին է Աստծո խոսքում ամփոփված խորհուրդը՝ «Պատվիր քո հորն ու մորը», քանի որ երջանկության մեր բանաձևը պետք է առաջին հերթին լինի ծնողամեծար, եւ հենց այդ ծնողամեծար արժեքներով էլ կենացասենք մեր բոլոր ծնողների համար։ Պետք է նշենք, որ օրվա տոնական այս խորհուրդը մեր Հարութի մայր ծնողի համար, Թամարայի համար ունի կրկնակի արժեք, որովհետև այսօր Թամարայի ծննդյան տարեդարձն է։ Սիրելի Հոբելյան, խնդրում ենք, որպեսզի դուք ոտքի կանգնեք։ Հանդիսավոր, հրավիրում ենք ձեզ կենտրոն։ Ծափահարությունները չեն դադարում։ Սրահի լույսերը անջատում ենք, որովհետև մեր հարգելի մայրիկը Թամարան ունի անակնկալ, որի հեղինակներն են Հարութն ու Մարիամը։ Տոնական տորտ, նվեր, ծաղկեփունջ, սա ձեզ համար է։ Երազանք եք պահում ձեր զավակների հետ միասին։ Հետհաշվարկ ենք անում 5, 4, 3, 2 և 1։ Համարայի ծննդյան տարեդարձը եւ մենք կենացենք բարձրաձայնում Հարութի ու Մարիամի ծնողների համար եւ ընդհանրապես ծնողական խորհրդի կենացնենք ասում բոլորին հրավիրում ենք լուսանկարվելու Թամարայի հետ միասին, որից հետո բոլորին հրավիրում ենք պարահարթակ։ Sobes nasve, vivion hit es es darse,
کسی دست سر دیده خوابه پیازه ایما تو جور مزدازه دن کس کالوی سا مزدازه این گنگی کس دستازه سیر دست سر دیده خوابه پیازه از ریوی قد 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 تیره دویست آره بی بایزم شمره دویست این سر دی حتما سرکره دویست Tu mi akanes, srdis mi akanes, azrevi katka, katila tu jes, arevi paizar, šovera tu jes, im srdi hat hat, sarkera tu jes, tu mi akanes, srdis mi akanes, a vreme parodere sorbila kebri kanelu. Ameni shkane kosavatane mairi Kesgirka sarne sirem paypayem mairi Ameni shkane
Հոցամատանը մայրի Քեզ գիրկը սարնեն Սիրեմ պայպայեմ մայրի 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 Իմանուշ մայրի Սպասում գիշերներ նարդում աղոթում ես մայրիմ ճանասում որ սիրի պայպայի խովորդում որ ճամպա ասին աշուտ գատում դինձ է սպասում գիշերներ նարդում աղոթում ես մայրիմ ճանասում որ սիրի պայպայի խովորդում որ ճամպա ասին աշուտ գատում Ամեն ինչ կանել, հոցամատանել, մայրի Քեզ գիրկը սարնել, սիրեմ պայպայեմ, մայրի Ամեն ինչ կանել, հոցամատանել, մայրի Քեզ գիրկը սարնել, սիրեմ պայպայեմ Մայրի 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 Իմանուշ Մայրի Մայրի Իմանուշ Մայրի Իրենց հետաքրքիր պատմություններից, բարի խորհուրդներից և իհարկե թանկարժեք հրավերից շատ դասեր ունենք քաղելու մենք թորնիկներս։ Ուստի հաջորդիվ պետք է մեր մեծարումի խոսքերը բարձրաձայնենք ի պատիվ մեր ընտանեկան արմատների, մեր պապիկների, մեր տատիկների։ Սիրելի ներկաներ, երբ մենք խոսում ենք մեր պապիկների, մեր տատիկների մասին, ասում ենք, որ մեր օջախների ամրությունը մեր պապերն են, օջախների հուշճրակը, օջախների ջերմությունը մեր տատերն են։ Եվ մեր պապերը, մեր տատերը, մեր մայր հողի աշխատավոր զավակներն են, մեր սիրելի ծնողների շատ պաշտելի ծնողներն են։ Ուր էլ գնան, ուր էլ լինեն, նրանց կյանքի ողջ իմաստը շատ սիրելի զավակներն են, շատ սիրելի թորնիկներն են և իհարկե անգին ծորնիկներն են։ Ուստի Հարութ, Մարիամ, կենացենք բացրաձայնելու ձեր պապիկների և ձեր տատիկների համար։ Մարիամ, կենացասելով ձեր ընտանիքի մեծերի մասին, ցավով պետք է նշենք, որ ընտանիքի մեծերից ունենք ֆիզիկապես բացակամ անձինք և մենք կենդանի հոգու հիշատակի կենաց բացրաձայնում ենք Արամ պապիկի համար, Մարուսիա տատիկի համար, նրանք ցավոք մեզ են, սիրելի ներկաներ։ Կենդանի հոգու հիշատակի կենաց բացրաձայնում ենք Կորյուն պապիկի համար, նա նույնպես մեզ է չէ։ Եվ երևի թե ֆիզիկապես բացակամ մեծերը այսօր երկնային աչքերով տեսնում և զգում են այսօրվա մեր գեղեցիկ օրն ու տոնը։ Պետք է նշենք, որ Մարիամի Լաուրա տատիկը միանում է հնչեցվող բոլոր շնորհավորակներին, բոլոր բարեմաղթանքներին։ Եկեք ծափահարություններ հնչեցնենք Լաուրա տատիկի համար, չնայած նա այսօր մեզ հետ չէ, մեր միջոցառմանը ներկա չէ, բայց իր օրհնանքները շռայլում է Մարիամի համար։ Սիրելի ներկաներ, կենացասենք Հարութի պապիկների և տատիկների համար, Գալուստ պապիկն ու Անահիտ տատիկը միանում են հնչեցվող բոլոր շնորհավորակներին, նրանց պատվի նույնպես հնչեցնենք մեր ծափահարությունները
Գալուստ պապիկի կենացը, Անահիտ տատիկի կենացը։ Իսկ մեր տոնական միջոցառմանը ներկա են Հարութի, Դավիթ պապիկն ու Հասմիկ տատիկը։ Ողջունում ենք ձեզ, Հասմիկ տատիկ, Դավիթ պապիկ, կենացենք ասում ձեր երկարակեցության համար։ Մենք մաղթում ենք ձեզ ամրություն, պողպատե ամրություն, որպեսզի շարունակեք գլխավորել ձեր ընտանեկան օրերն ու տոները։ Սերավ կկենակ, սա որպես օրհնանք մեր մեծերից, պապիկների, տատիկների կենացը։ Դայս պահին էր գեղեցիկ կերքերով, մեր պապիկ տատիկների նրավիրը մեկ պարելու։ Պապիկ եմ դարձել, քո աշխար գալու, երկար եմ սպասել, կյանքիս կես անցել, պապիկ եմ դարձել, քո աշխար գալու, երկար եմ սպասել, տարիներ հաստում եմ գնում գնում անունս, ես խորդիկիս եմ տանում մեր աստված, աղտանիր նրան այս կանքում, տարիներս հաստում եմ գնում գնում անունս, ես խորդիկիս եմ տանում մեր աստված, աղտանիր նրան այս կանքում, Շամի, երկար եմ սպասել, պապիկ եմ դարձել, պապիկ եմ
քորնից նշանի երկար եմ սպասեր Ջախը սարքելես, արդար մատուրանունակ, գորուների թումելես, արե կարի դերելես, ու ջախը սարքելես, արդար մատուրանունակ, գորուների դավելես, բաբի, բաբի, գենացան, բարդերի տատիկի ձերկա, ծանր, սանր, հելեք, բարեք, ատիկ, բաբի, գիպար, բաբի, բաբի, գենացան, բարդերի տատիկի ձերկա, ծանր, սանր, հելեք, բարեք, ատիկ, բաբի, գիպար. Убегают небеса
خوش Ծանոթ երկեր, ընդ որում այս երկերը լինելու են միայն հայկական, ժողովրդական, հայրենասիրական երկեր։ Եվ մենք պետք է գուշակենք երկերի վերնագրերը։ 4 սեղանի թիմ ունենք, ընթացքում կհաշվենք միավորներ, կորոշենք, թե որ թիմն է եղել ավելի ակտիվ։ Եվ իհարկե մենք ունենք գեղեցիկ անակնկալներ միջոցառման ամենաակտիվ մասնակիցների համար։ Այո, ճիշտ տարբերակը, Ռիտա,
Ոչ, իսկ այ ձախտեվից, այո, ձախտեվից, երկրորդ թիմից առաջինը հնչել է ճիշտ տարբերակը, բայց խնդրում ենք ձեռք բարձրացնենք, որպեսզի նման դեպքում բոլորը տեսնեն, համոզվեն, որ արդար եմ, արցախյան հորովելով ենք սկսել, այո, մեր երգերը, լսում ենք երկրորդը. Երգում ենք, ամպիտակիր ջուր է գալիս, այո, երգում ենք. Այլ որ թիմը կարող է երգել, առաջին թիմ ակտիվության համար շնորհակալություն, փայլուն երգեցիք, սա թող լինի վարակիչ բոլոր թիմերի համար, անկախ նրանից լավ ենք երգում, վատ ենք երգում, կփորձենք նաև երգել. Այո, գեցեք, մենք ձեզ բրավո ենք ասում, ճիշտ տարբերակը, այո, չկնաղ երազն է, դե կրկներքը կարծում եմ շատ է լսենք իմանում, շնորակալություն, լսենք հաջորդը, որ ծառն է համեմատվում հարսի հետ, այո, Մարիամ, դուք էիք առաջինը ծաղկած բալենու մասին է խոսք. Հարութը ասում է Մարիամ, չկա քեզի նման, այո, վերջապես մեր ամենահամեստ թիմերից ակտիվություն ենք նկատում, Հարութ, առաջինը դուք եք ասել, ուսում ենք հաջորդը. Նազե, Նազը, ինչ է կատարվում, էստեղ ոց որ թե երաշտասեր հասարակություն է համակվում, Մարիամ, այդպես է, այո, առաջին թիմում հավաքել ենք երաժշտասեր հասարակությանը, լսում ենք հաջորդը. Ավակ սերունդը, ինչպիսի աչքեր, այո, հայի աչքեր, արշալու ես էր նոր էր բաց էր, ախ ձինքը տնած ներս մտա, այո, այ սիրում ձին դու ինձ ասա, որ դեղ թովի իմ բայի, հին օրերի երգներ, այո, ճիշտ տարբերակը, հիմա լսում ենք հաջորդը, սա կփորձենք երգել, այո, առաջինը Մարիամի ընկերուհիներից ունեցանք արձագանք, վերջապես, Ինգա և Անուշ, այո, Արշակյաններն են երգում, այս սա երգելու ենք. Հիմա եկեք ամբողջ դահլիճով երգեն կրկներքը։ Մեր սիրո աշունը երգներ չգրումի, երգացյան ամեն անգամ աշաններ կայցելի, ու պատմանիս դուր կարտասվի, ու պատմանիս հակարասվի։ Լսում ենք հաջորդ երգը։ Այո, նու բարի բոյը չինար է, հիմա խոսապողը, Դավիտ պապիկն է ասել, ապրեք, հիմա խոսապողը տարիս ենք ձեզ ու թիմով երկում եք, սա մեն նախավերջին երկում է, այո,
կերու կամար է, համեն այդ է պսիք եք զիրանունը, Նելի կանգնում եք, բարձր ծափահարենք Նելին համարձակության համար, խոսափողը վերցրեց և այո, փորձում էր գուշակել բառերը։ Մենք մեկ երգով եզրափակում ենք մրցույթը և կպարգևատրենք բնականաբար ամենաակտիվ թիմին։ Լսենք վերջինը։ Այո, ով սիրուն սիրունը, բայց պետք է նշենք, որ մենակ անհատական այս թիմից Ռամելան էր միշտ պայքարում։ Այժմ մենք պարգևատրությունն ենք կազմակերպում և Հարութ Մարիամ ձեր թույլտվությամբ ես կցանկանամ, որպեսզի մեր այս տոնական առաջին նվերը փոխանցենք առաջին թիմին։ Մենք սա փոխանցում ենք ձեզ։ Լովա, խնդրում ենք կանգնեք։ Լևոն, Լևոն, դուք կանգնում եք, մենք գիտենք, որ դուք Հարութի ընտանիքի համար ոչ միայն լավ ընկեր եք, այլ բարեկամ եք, հարազատ եք, հարազատ դարձած մարդ եք ընտանիքի համար։ Դուք շատ ակտիվ մասնակցել եք այս մրցույթին և սա ընդամենը այո, իր տարողությամբ փոքր գինի է, բայց մեջը շատ մեծ խորհուրդ կա, մենք առաջարկում ենք, որպեսզի սա փոխանցենք ձեր ընտանիքին և այն կբացեք Հարութի ու Մարիամի ամուսնության օրը, անկախ նրանից ինչպիսի ֆորմատ է լինելու, այո, կբացեք ու կհիշեք այս նշանադրության օրը, տոնը և հենց այս մրցույթը, համաձայն ենք, այո, շնորհակալություն մեր առաջին թիմի բոլոր մասնակիցներին։ Շարունակում ենք Գալստյանների և Բաբայանների ընտանեկան օրը մեր գեղեցիկ միջոցառումը և մենք հաջորդի պետք է կենաց բարձրաձայնենք մեր երկու ընտանիքների բարի կամեցողության համար, հարազատների բարեկամների կենացնենք բարձրաձայնելու, որովհետև բարեկամության կենացի հիմքում ընկած է կամեցողության խորհուրդը և մեզանից ամենքս հարուստ եք ոչ թե նյութականով, այլ մեր բարի կամեցողներով։ Սիրելի ներկաներ, ողջունում ենք Հարութի ու Մարիամի բոլոր բարեկամների, բոլոր հարազատներին, իդեմս այստեղ ներկագտնվող մեր հարազատների։ Հարութի ընտանիքի բարեկամներից, հարազատներից ողջունում ենք մորաքույր Ջուլիետային, ամուսնու Հակոբի հետ միասին, ողջունենք մորաքույր Լիլիթին, ամուսնու Գևորգի հետ միասին, ձեր կենաց սիրելի մորաքույրներ ձեր ընտանիքների կենացն ենք կարևորում։ Մեր տոնական միջոցառմանը պետք է նշենք, որ Թամարի հորաքրոջ Լիանայի ընտանիքի կողմից ներկա է դուստրը Անահիտը, Անահիտին ողջունելու ենք ամուսնուն Նարեկի հետ միասին, ինչպես նաև պետք է նշենք, որ միջոցառմանը ներկա է նաև Նարեկի մայրը, տիկին Սուսաննան, ողջունենք նաև տիկին Սուսաննային։ Սիրելի ներկաներ, մենք ողջունում ենք հորաքույր Նելին, կենացենք ասում հորաքույր Նելի ընտանիքի համար, հոր եղբայր Էդգարին ենք ողջունում և կենացենք բացրաձայնում հոր եղբոր ընտանիքի համար։ Մարիամի հարազատներից պետք է նշենք, որ մեր միջոցառմանը ներկա են հորաքույրները, հորաքույր Սիրանի և հորաքույր Սիրունիկի ընտանիքների կենացնենք բացրաձայնում, մեր ծափահարություններով ողջունում ենք ձեզ սիրելի հորաքույրներ։ Մարիամի ընտանիքի հարազատներից ողջունում ենք Ալվարդին և կենացենք ասում Ալվարդի և նրա ամուսնու Գենադի ընտանիքի համար, Արմենի և Ինարայի ընտանիքի կենացնենք սիրով բացրաձայնում և Հարութ, Մարիամ, ձեր բոլոր բարեկամների կենացն է սա, իհարկե մենք այսօր թվով քիչ ենք հավաքվել, բայց այն, որ ձեր բոլոր բարեկամները հաստատ ուրախ է լինելու ձեզ համար, դա փաստ է և մենք ուզում ենք, որպեսզի Հարութն ու Մարիամը միշտ շրջապատված լինեն ամենակարևորը անկեղծ, անդավաճան, բարի կամեցող հարազատներով, բարեկամության կենացը սիրելի ներկաներ, Նորար և Թամարա ամուսինների, Սարո և Անուշ ամուսինների բոլոր բարեկամների կենացը։ Yeah.
Ասկի շերան
ke sor ke fane Karno kimi desane O viş tardu sabuni Hamek viş de gisane O viş tardu sabuni Hamek viş de gisane Tardu sorne dar çome Dar çe viş kanır kerune Ye gittes ne kudek fane شان بره هر هر کاریس بره گیرین ارتشات دیس بره سوانی سی شان بره هر هر کاریس بره گیرین ارتشات دیس بره دیگه تو سیغان گسی دیگه تو شیشه شاری سیغان گرسی میگه تو شیشه شانی تو میتنی خوری پری نیست کنن دانه بری میتنی خوری پری نیست کنن دانه بری آرز خورده در شده کچه میش کنن کرونه یکی دسته کده خبه شارونակում ենք բարել լիզգին։ Ես իմ բոլորը շարունակում եմ։